Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Եթերում հայկական բարեգործական ընդհանուր միության հայկին մասնաճյուղի հերթական հաղորդումն է այսօր։ Ես Մերի Մուրադյանն եմ։ Լուսինեն Ալբանդյան։ Այսօրվա մեր հյուրերն են դերասանուհի Սոսի Վարժապետյանը, 20 տարիներ շարունակ նա եղել է դերասանուհի, դերեր է կատարել Գրիգոր Սատամյանի հետ, Գրիգոր Սատամյանի ղեկավարությամբ, փորձառու դերասանուհի է նա, և մեր հաջորդ հյուրն է Շաքե Եգավյանը, մասնագիտությամբ հոգեբան, family therapist. And marriage therapist. Լուսինե, սկսենք մեր ձեռնարկից, որը հոկտեմբերի 29-ին էր, հայկին կազմակերպության վերջին ձեռնարկը, և չափազանց հետաքրքիր էր նյութը, The Art of Manners for the Civil Society, որը կարծում եմ բոլորի համար չափազանց կարևոր նյութ է. Ձեռնարկը իհարկե չափազանց հաջող էր, հյուրաբար խոսնակն էր Տիկին Սեսիլ Քեշիշյանը, որը հիանալի կերպով կարողացավ բացադրել հիմնական, իհարկե մանրները, իհարկե էտիկետը, այնպիսի նյութ է, որ օրերով, շաբաթներով կարելի այս նյութի մասին խոսել, բայց Տիկին Քեշիշյանը կարողացել էր մեկ ժամվա մեջ ամփոփել հիմնականում այն, ինչի մասին հարկավոր էր խոսել։ Եվ ինչպես մեր բոլոր մնացած ձեռնարկները, ուրեմն հիմնական խոսողը, speaker-ը իր թեման մատուցում է մասնակիցներին, հետո ունենք նաև ներկայացում, երիտասարդ դերասանների խումբը ներկայացում ներկայացրեց, իսկ դրանց հետո հարց ու պատասխաններ։ Եվ իհարկե վերջում լանչ ենք մատուցում, որ և գոյացած հասույթը ամբողջությամբ օգտագործվում է մեր հայկին ծրագրերի համար Հայաստանում և այստեղ։ Ինչն էր հետաքրքիր, որ շատ հարցեր եղան, որոնք կարծես թե լրիվ սպառիչ պատասխան չստացան, ու այսօրվա հաղորդումը պիտի դրա տրամաբանական շարունակությունը լինի, բայց հեռուստադիտողներին մի քանի բառով ներկայացնենք, թե ինչ քննարկվեց, ինչ ասվեց Սեսիլի կողմից, կարծեմ Սեսիլը մեր հյուրերից մեկը պիտի լինի հաջորդ հաղորդումներից։ Հաջորդ հաղորդումներից մեկի ժամանակ, բայց ոչ հաջորդ հաղորդմանը։ Հա, դեկտեմբերի մեջ հաջորդ հաղորդումներից մեկի ժամանակ, այո, հյուր կլինի։ Բայց այն հարցերը, որոնք պարզաբանվեցին Սեսիլի կողմից, թերևս դրանց մասին այնքան չխոսենք, խոսենք այն հարցերի մասին, որոնք չպարզաբանվեցին, ու կարծեմ թե այն հարցերը, որոնք չպարզաբանվեցին, պիտի Շաքեի բնագավառում լինեն, դրա համար ձեզ հրավիրեցինք այստեղ, որտեվ վստահ եմ, որ ոչ միայն մեր ձեռնարկի մասնակիցներին, այլ նաև հեռուստադիտողների համար պիտի հետաքրքիր լինեն, թե ասենք կենցաղաղարության ինչ օրենքներ մեր երիտասարդները այսօր օգտագործում, ու ոչ միայն երիտասարդները, որտեվ հիմա dating etiquette կամ ընտանիք կազմելու ցանկությունը միայն երիտասարդներին չի արտոնված, կան մարդիկ, որ կրկին ընտանիք պետք է կազմեն, մարդիկ, որոնք դրա կարիք ունեն կամ ավելի ուշ են ամուսնանում, այսինքն տարիքային սահմանափակում չկա դրա etiquette-ի համար, բոլորովին տարիքային սահմանափակում գոյություն չունի։ Նախքան, բայց կներես Լուսինե, նախքան անցնելը մեր հյուրերին, ես ուզում եմ հայկին կազմակերպության կողմից հատուկ շնորհակալություն հայտնել Տիկին Սեսիլ Քեշիշյանին իր ներկայության։ Գիտեմ, որ այդ մեկ ժամ տևողությամբ իր ելույթը մի քանի օրերի աշխատանք էր պահանջում, շատ շնորհակալություն իր կատարած աշխատանքի համար։ Ու Սեսիլը հետաքրքիր անձնավորություն է, այսինքն շատ լավ կլինի, որ իրենց ճանաչողները առիթ ունենան հանդիպելու։ Օրինակ մեր ներկաներից մարդիկ այն, որ շատ տպավորված էին իր անձով, զուտ իր անձով, որտեվ շատ էներգիա ունի, passion, compassion, այդ կինը շատ տալիք ունի մեր համար։ Եվ հայկին կազմակերպության ստեղծման օրվանից, առաջին մեկ օրվանից միշտ քաջալերել է մեզ և միշտ եղել է կանգնած մեր կողքին։ Հայկին կազմակերպության կողմից շնորհակալություն Սեսիլ, եթե նայում ես մեր հաղորդումը, եթե ոչ, մենք անպայման կձայնագրենք և մի օրինակ կտանք, անպայման կտանք։ Հաջորդ ուզում եմ Լորա Քյուրմջյանին շնորհակալություն հայտնել, որովհետև այդ փոքրերը,
որոնք բեմի վրա շատ տաղանդավոր էին։ Տաղանդավոր երեխաներ։ Երեխաներ արտակարգ տաղանդավոր էին, այո։ Հիանալի կերպով կատարեցին Հակոբ Պարոնյանի երկիծական գործերից մի խումբ։ Շատ տաղանդավոր։ Եվ զարմանալիորեն նայեցի ու մտքովս անցավ, որ կամ Հակոբ Պարոնյանը եղել է իր ժամանակից շատ առաջ, քանի որ համապատասխանում է մեր ժամանակներին, կամ մենք շատ դանդաղ ենք առաջ ընթանում եւ մնացել ենք դեռ պարոնյանական ժամանակաշրջանի մեջ։ Հիանալի էր։ Շատ արդիական էր իսկապես։ Շատ հիանալի էր։ Շնորհակալություն Լորա Քյումջանին եւ երեխաներին, որոնք հիանալի կերպով ցուցադրեցին։ Հիմա ասենք մեր այսօրվա նյութին՝ dating etiquette։ Եվ սկսենք Շաքեից։ Գենցաղավարություն։ Նախ կուզեմ սկսի լսելով, որ եթե գենցաղավարության մասին բերի խոսենք, ասել չէ, որ ան գենցաղավար ենք իբրև ժողովուրդ, գիտեմ, որ մենք մեզ մով շատ հպարտ ենք իբրև ժողովուրդ, մենք գիտենք ամեն բան և մենք մեզի շատ կերատաս գսեբենք ուրիշներու, բայց միշտ ավելի մենք մեզ բարելավելու դեղ գա, և ես իմ նպատակս միշտ եղած է, որ մենք մեզ բարելավենք ամեն անգինեցի դված։ So, անոր համար գենցաղավարությունը մենք մեզ բարելավելու միջոց մնե, կարողանանք լավ հարաբերություններ ունենալ գենցաղավարությունը բահելով։ Ես նկատած եմ իմ կորձիս մեջ, որ առաջին սերունդ և երկրորդ սերունդ քաղտականներու մեջ միշտ հարց եղած է, որովհետև երեխաները ուրիշ ձևով հոստեղը կմեծնան և որոշ չափով գենցաղավար են, հակառակորդ որ ծնողները կգարձեն, որ ամերիկյան դաստիարակությունը գենցաղավարություն չի ներառյալ չէ գենցաղավարությունը մեջը, բայց և այնպես գա, օրինակի համար միշտ փողոքներ եղած է երիտասարդներին, որ փոքր օրինակը ծնողները առանց թուրը զարնելու իրենց սենյակը կմտնեն և այլն, կամ իրենց բայսակներուն մեջ կխառնեն, գնային ինչ կա, չի գա և այլն։ Վնասչունի, եթե մեր հարաբերությունը լավացնենք մեր փոքրերուն հետը և թուրը զարնենք, իբրև ծնող, ես կխորիմ ավելի կհարկվինք, եթե մեր զավակներուն հարկենք այս ձևով, թուրը զարնենք, հետո մտնենք։ Եվ այսինքն ավելի իրարու մեջ վստահություն ունենալ, լավ հարաբերություն մգերդել իրարու մեջ, որ ստիված չլանք անոնց պայսակները խառնել կամ լրտեսություն ունենալ իրենց վրա։ Այս բաները գենցաղավարության մաս կգազմեն և այսօր մենք կարծեմ պիտի կենտրոնանանք ժամադրության գենցաղավարության, ինչպես օրինակի համար աղջիկամը մոտենալ կամ ժամադրություն առնել, ինչպես հանդիպել և հանդիպման ժամանակ ինչ բաներ նկատի առնել, որպեսզի հաջողի այդ ժամադրությունը, հաջողի այդ հարաբերությունը աբակային իրարու հետ։ Մեկ խոսքով իրարու հարկանք ունենալ, հարկել, գենցաղավարությունը նշանակի հարկանք ունենալ իրարու հանդեպ, իրարու սպեյսը, իրարու միջոցը հարկել, իրարու էությունը հարկել։ Եվ եկեք ընդունենք, որ եթե մենք մեզ չհարկենք, երբեք մեզ ուրիշները չեն հարկելու։ Շատ շիրակ, շատ շիրակ։ Եվ գենցաղավարությունը հիմնականում նախ և առաջ ինքդ քեզ հարկելու համար է, երբ խոսում ենք քաղաքավարության մասին, առաջին հերթին պետք է մտածել, որ ես ինձ հարկեմ իմ քաղաքավարի որևէ առարկով, որպեսզի շուրջիններիցս կարողանան պահանջել և նույն ձևով իրենք ինձ մոտենան։ Այո։ Ինչ ես կարծում, համաձայն ես Սոսին։ Այո, համաձայն եմ բոլորովին։ Միևնույն այդ են մտածեմ, որ Սեսիլը այդ ելույթին նշեց, որ դարբեր էթնիկ գրուպեր, դարբեր մենուրս ունին, գենցաղավարություն ունին, որ այսինքն… Շատ հետաքրքիր է և շատ… Այո, և շատ բաներ, որ ընդունված է ուրիշ ազգերու մեջ, ընդունված չէ հայերու մեջ, կամ թերևս general պետք է խոսինք, որ basic etiquette, manners… Եթե մեկի համար ձեռքով բարևելը շատ քաղաքավար է, մի ուրիշ ազգի համար կնոջը ձեռքով բարևելը ընդունված չէ բոլորովին, միանգաման այն քաղաքավարի, ուրեմն պետք է հարկել, և հիմա քանի որ Ամերիկայի մեջ ենք և շրջապատված ենք
բոլոր երկրներից եկած ամեն տեսակ, ամեն ազգերից բերված մշակույթներով, ինչ որտեղ պետք է որ կարծում եմ քայլենք իրենց հետ։ Այո, եւ տեղյակ լինենք, ուղղակի տեղյակ լինել, որպեսզի իմանանք, երբեմն օրինակ Asian cultures-ում eye contact-ը ընդունված չի։ Ես վերջերս միայն իմացա, որ չես կարող երկար eye contact ստեղծես մարդու հետ, երբ որ խոսում ես, եթե մեծերի հետ ավելի դարիկով քեզանից մեծերու հետ ավելի։ Այսինքն տեղյակ լինելը շատ լավ հարկի բագաստի նշանակ է, այո։ Բայց որոշ բաներ կա, որ օրինակ կարծեմ թե բոլոր ասկերի մեջ կա, օրինակի համար լսելը, լսելը շատ շատ մեծ ցիրք է, կարողանալ լսելը, չունինք, մեր մեջը չունինք, երիտասարդները շատ կփողոքեն, որ ծնողքս ինձ չի լսեր, կամ boyfriend-ս ինձ չի լսեր, communication չի գա, հաղորդակցություն չի գա, լսելը շատ շատ կարևոր է, և ականջ տալ, ինչ կսեթի մացին, չընդադել, չընդադել, ընդադել շատ կա, ընդադել այսինքն մեկը կխոսի, խոսքը կգդրես և կուսելի կտկսես, ադիգա շատ ունենք, որտեվ գիտեմ, որ տակարույն ժողովուրդ ենք, չենք անհամբեր ենք, չենք կրնարը սպասել, պետք է էսելիքնից ասենք, բայց ասիգա կարծեմ ընդհանուր է և համբերադարը լանքիչմը և լսելու ցիրկը մեր մեջը բարելավենք։ Հատկապես եթե ժամադրության մասին է խոսքը, երբ խոսում ենք dating etiquette-ի մասին, գոնե որոշ տեղ հասած պետք է լինի այդ հարաբերությունը, որպեսզի կարողանաս ինքդ քեզ թույլ տալ նման արարք կատարելու համար։ Այո, dating, երբ որ օրինակի համար շարաչ խոսում ենք, որ դղան, ասենք, դղաները լսեր եմ իրենց մեջ շատեր երիտասարդներն, որ չեն ուզեր աղջիկան տունը երթալ, որպեսզի աղջիկան date-ի անեն։ Հարցուցած եմ իրենց ինչու համար, գսեն, որ երբ որ երթանք, ծնողները կնստին մեզի և առաջին դեյթը գլա, առաջին ժամատությունը գլա աղջիկան հետ է, և կսկսին հարցնել, ով ես, որուն տղան ես, ինչ կործ կաշխատիս և այլն, ասիկա իրենց կխրչեցնե և չեն ուզեր երթալ, քիչմը ծնողները համբերադարը լան, նորեն համբերադարը լան, սպասեն, կամ իրենց զավագեն իմանան հետակային, որ աստղան ինչ կաշխատի, որուն զավագն է և այլն, ասիկա սկսելու համար, հետո միան դեյթի, երբ որ ելեն, թուրպանալը լավ պան է, աղջիկները մինչև այսօր գսիրեն, որ դղաները իրենց թուրը պանան, մեկենային թուրը պանան, երբ որ երթան, ով բիդի վջար է, երբ որ դղամ աղջիկին գհրավիր է առաջին դեյթը, կարծեմ թե լավ գենցաղավարություն է, որ ինքը վճար է առաջին անգամ, հետո երբ որ շատ իրարու հետ կմդերմանան, ընկերային գլլան, իրարու կհասկնան, որ դժվար է մեկ հոգիի համար ամեն բան վճարելը, գրնան դա չերթալ, գրնան գես-գես վճարել։ Բայց կարիքը կա, որ օրինակ աղջիկը հենց առաջին դեյթի ժամանակ հարցնի, արդյոք ուզես, որ ես մասնակցեմ բիլը փակելուն, թե կարծում եք դրա անհրաժեշտությունը չկա։ Առաջին անգամվա համար, եթե դղան կհրավիրե և գուզե գդանի, I think, okay է, որ դղան վճար է, դեյթինգի ժամանակ հարցնել աղջիկին, որ ինչ գուզե ապսպրել, եթե ճաշարան մնեն օրինակի համար, ոչ թե դղան որոշի աղջիկը ինչ պետք է ուտե, կամ ինչ պետք է խմե, կամ իր ուզածեն, երբեմն խորին, որ լավ դղամարդություն դնեն, երբ որ իրենք ապսպրեն և շատ ապսպրեն ամեն բան, ուզածնին ապսպրեն, բայց հարցնել աղջիկան, ինչ կփափակիս, ինչ կուզես խմել, կարևորություն տալ, և միայն ինքսինքի մասին չխոսիլ, ինքնակովություն չնել։ Գիտեք, ամեն մարդ կսիրե մարդիկ, որ ռիլը լան, իրենք իրենցը լան, հանքիստը լան, երբ որ թիմացինըդ հանքիստ է թունալ հանքիստը սկաս, երբ որ թիմացինըդ թերասանություն գնե և գուզե ծույց տալ, որ ինքը ասանք մեկ են, ագը կշե, ասանք գնե, անակ գնե, գծանցանա թիմացինը հանգիշ չսկար, բնականապար թիմացինը երբեք հանգիշ չսկար։ Անո, ինչու համար մարդիկ աս ռիալիթի շոյերը գսիրեն և գտիդեն, որդև ռիալիթին գտեսնեն աս մեծ թերասաններուն, որ ինչպես իրաբես կաբրին։ Այսինքն կարևոր չէ ինչ կան ունես, կարևոր չէ ինչ գործ կնես, կարևորը այն է, որ ինչպես կաբրիս։ Անգերձություն, անգերձություն, անգերձ լալ ժամատություններուն մեջ և չի դադարմսիլ
cu desagetet Arda Haidel. Ci mă da hocvil vor timațini arcioc inci cărna mă da zel. Aisincă, iar pe mân angherzucian bagasuciun ga, bagasă ga, ev mă da zelom vor inci garzic cărna unenal timațină inzi hantep, iete, iesincă să lăm, iman să să lăm. De ce vor, adi arkel căla, jamatul ce am meci vor lav janșna timațină, iren, ev adică pavagan jamanac gășahi zucma, iete angherzuciun la iren meci, cante cușages megum mitcă, vor arcioc inci că mă dați asă selov, gamană selov, gam pamă seluzeț. Direct contact, relationship, yeah. Communication. Այո։ Մեգը մյուսին կարծեմ նախքան ժամատրությունը, ես կկարծեմ, որ այդ կենցաղավարության մեջ շատ կարևոր է եւ այդ հարցերից հարցերի մեջ կարող է մտնել այն, որ կարողանան ընդհանուր հետաքրքրություն ունենալ։ Եվ ընդրել այնպիսի նյութ, որ երկուսի համար լինի հետաքրքիր։ Եվ հատկապես ըստ իս չափազանց անքաղաքավարի, անքաղաքավարի չասեմ, շատ տհաճ է, երբ հանկարծ կսկսեն խոսել քաղաքականության մասին, եւ այդ քաղաքականության մասին խոսակցությունը կվերածվի հանկարծ վիճաբանության։ Եվ առաջին հանդիպման ժամանակ արդեն վիճաբանությամբ, լարվածություն եւ սկսեց վիճաբանության։ Եվ շատ կարեւոր է համաձայնել, որ չի համաձայնին։ Ամեն մարդ սոսին սազին մեզ իր դեսագետը գրնա ունենալ և գրնա թիմացինիտ հագարակ շատ մգրիվներ գստեղծվին մեր ժողովրդի մեջը, որովհետև ամեն մարդ գուզե իր դեսագետը մյուսին վրա իմպոզնել, բարդատրել, որ իմ դեսագետը, չէ, այդ ուզածը թող կիտնա, ես իմ կիտսազը սկիրեմ, that's okay. Մեկ բան ուզեմ ասել նշել, որ ժամատրության մեջ, ինչպես որ փարը վրան է արդեն, ժամատրությունը հարգել։ Այո, ժամանակը, այո։ Ժամատրությունը ժամանակը, պայմանավորված ժամանակը հարգել, այսինքն մենք սովորություն ունենք, որ այսինքն ընդունված է 5 վայրյան ուշանալ, 10 վայրյան ուշանալ, մինչև գես ժամ ուշանալ եւ այդ պատասխանատվությունը չեն դառնալ հերացայնելու անձնանավանդ հիմա։ Այդքան advanced է տեխնոլոգիան, texting, եթե մենք օտոգը կշեղոր եւ չի գրնար հերացայնել, կամ ձևով մը տեքստն էլ լուր դալ դիմացինին, որ քեզի կսպասե, որ գներես, տրաֆիկի մեջ եմ, գամքի անգախ պատճարով գուշանամ եւ հոմբիր ելնամ 5 վարյան են, 10 վարյան են, այդիկա դիմացինին հարկանք է եւ պատասխանատվություն մնա որ ժամին եթե չես կրնար ներգալալ իմաց դասատ անցին։ Զարմանալի է, մենք հայերս մեկս մյուսի վրա ենք գցում միշտ ժամանակին գնալը, մի փոքր շեղվեցինք նյութից, բայց կարևոր է, մենք վաստակել ենք մեր լեզվի մեջ, լեզվաբանության մեջ մտել է արտահայտություն, հայկական ժամադրություն, հայկական ժամադրություն արտահայտությունն է մտել, բայց գոնե նման ժամադրության դեպքում, when we're talking about dating, love կլինի, որ հայկական ժամադրություն չլինի, թեև վերջերս մի քանի անգամներ հատուկ ուշադրություն եմ դարձրել օտար համերգներ, որ գնացել եմ կամ օտար ներկայացումների եւ նկատել եմ, որ միևնույնն է, մի քանի րոպեներ ուշ են սկսում, իրեն ժամին չեն սկսում, բայց չգիտեմ ինչու մենք ասում ենք հայկական, ույս կամպես հայկական չի, համաձայն են։ Մենք վերջերս Ալիշա Քիզի համերգ գնացինք ամուսնուս հետ, դահլիճում շատ քիչ հայ դեմքեր ես տեսա, ամբողջ դահլիճը սպասում էր, համերգը բավական ուշ սկսվեց։ Ու ես ամուսնուս իրար հետ խոսում ու ծիծաղում ենք, ասում ենք հիմա որ հայկական միջոցառում լիներ, պիտի ասեինք հայկական ժամադրություն, բայց բոլորովին հայկական չէր միջավայրը։ Բայց մենք մեզ բարելավելու սիրուին, ժամանակին ըլլանք, եւ սոսին ասածին պես, եթե պիտի ուշանանք, հերացայնենք եւ լուր տանք, որ ուշանում ենք, իրար հարաբերությունը
գպարե լավե այսպեսի պահար կապը լա իրարում միջև եւ հարաբերությունը գպարե լավվի այո նամանավանդ անիգա մեր բզիկներուն համար մեծ օրինակ է մեր քալիքսերունտին որ ինչ որ գտեսնեն ատկնեն այդ են սովորում ժամադրությունը ու լավ կլինի որ ժամադրության իսկապես բարի բունի մաստով բոլոր ժամադրություններին այդպես նայենք ես հիշում եմ Հայաստանում կարծեմ 20 րոպեն էր համարվում excused բայց 20 րոպե էս դա լավ ես եմ փորձել մեկ գես շամ եւ քալ գարձես բամը չի եղած ներողություն աչի ծրել Yeah. Դե որտեվ 20 րոպե, որտեվ եթե տրանսպորտով պիտի գաս, միշտ ինչ որ բաներ կարող եմ պատահել։ Դե այն ժամանակ սելֆոններ, բաներ չկա, տեքստինգը չկար, բայց 20 կարծես թե սպասում էինք ընկերներով 20 րոպե, 20 րոպեից հետո արդեն եթե հեռանայինք եւ չսպասեինք այդ անձին, մեղ գործած չպիտի լինեինք, բայց հիմա չգիտեմ ոնց փոխվեց։ Օրինակ ես հիմա տղայս նայում 15 տարեկան, շատ հստակ է իր մոտ։ Եթե ասես ժամը 3-ին, ուրեմն 3-ին պետք է այնտեղ լինես։ Ես երբեմն ասում եմ, մենք չպիտի 3-ին այնտեղ լինենք, որովհետև մյուսները միշտ ուշ են գալիս, ավելի ուշ։ Եվ զգում եմ ինչքան անհանգստացնում է իրան դա, որ։ Եվ արդեն բոլոր այդտեղից է 3-ին չգնանք։ Բոլոր այդտեղից է սկսվում, որ մենք սկսում ենք մտածել, ուրիշ մեկը եկա չի լինի, եկեք մենք ուշ գնանք։ Եվ եթե 20 հոգի են գալու, 20-ն էլ նույն ձևով մտածեցին, նշանակում է բոլորը ժամը 4-ի տեղ 5-ին կգնան։ 5-ին կգան, հա։ Բայց գիտեք ինչ բանը կքաչալերը աս ուշանալը։ Երբ որ ծերնակ մը գա հայկական, հայկականության մասին կխոսենք այստեղ։ Երբ որ ծերնակ մը գա հայկական, եւ ինչպես ասենք, հայկական ժամադրություն, գարձես թե ընդունված է որ հայերը ուշանան, եւ ծերնակը երբ որ նշված է, կրված է պրոգրամին մեջ, որ օրինակի համար 6-ին կսկսի, կսպասեն և 6-ին կսկսին, 6-ը 20-անց, 6-ը 40-անց, որովհետև ուշացողներ կան, անդին ով է դուժողը, ժամանակի եկողը, ուրեմն չանք մը պետք է ենենք պրոգրամը, ծերնարգը ժամինը սկսել։ Մեր հայկենի բոլորը ծերնարգը ճիշտ ժամին։ Ճիշտ ժամը 11:00-ից։ Սոնա Յակոբյանի բանը ձերբերումն է, դա որ ասում է ճիշտ ժամանակին։ Ովքեր ճանաչեն ժամանակին, նրանք չպիտի ուշեն, պիտի ուշեն նրանք, ովքեր ուշացել են։ Այո, ացեմ ու որ ուշացողները պիտի պատժվեն։ Ի՞նչ պատժվին, բայց ինչպես որ օպերայի երթաս կամ թատրոնի մը երթաս professional։ Եվ եթե սկսած է ծերնարգը, այդ ժողովուրդը, որ ուշացած է, դուրս կմնա, մինչև որ ընդմիջումը լա, այդ ադեն գրնան ներսում տոմբին։ Այո, ճիշտ։ Որ չի խանգարեն ներսումները։ Որ չի խանգարեն, այո։ Մենք մի քիչ շատ շեղվեցինք։ Բայց թեման այնքան հետաքրքիր չեն կարծես։ Շատ հետաքրքիր։ Ես ուզում եմ մի քիչ խոսել, հավանաբար Շաքեն ավելի մանրամասն խոստումներ տալու եւ խոստումները չկատարելու մասին։ Ահա։ Իբրև էտիկետ։ Իբրև աղջիկ։ Մանավանդ ժամադրության մեջ։ Սկսելով բզիկներեն շատ կփարգանան, բզիկները եւ ծնողները իրենց ժամադրությունները չեն հարկեր, օրինակ քեզի Դիզնիլենդ պիտի դանիմ եւ վերջին վարյանին հյուրը մը գուկա, ընկեր մը գուկա եւ այլն, բոլորովին պրոգրամը կփոխվի։ Շատ կփարգանան փոքրերը։ Ոյև է մեկ ու բարակային, խոստում դալը եւ չի հարկելը, շատ գենցաղավարության թեմպան մն է, թիմացինը գպարգացն է և հարապերությունը չի պարել ավել։ Ուրիշ պամը գմդած է, երբ որ գխոսինք աղջիկ դղա ժամատրություն, ռոմանտիկ ժամատրություններու մասին, խաղեր չի խաղալ, երբեմը մասնավոր գուշանան, խաղեր գխաղան, ասի ես շատ կսեմ երդասարդներուն, ոչ խաղցիր եւ թիմացի եղեք, յա անգերց եղեք, քիչ առաջ կսենք թունքեզի եղիր, ռիլ եղիր, պետք չի գաս խաղերը, սպասցնեմ, չղայնացնեմ, իրեն բարգացնեմ, իրեն նախանցը արտընցնեմ եւ այլն, աս խաղերուն խաղերեն հերու մնալ, երբեմն խաղերու համար ալ գնեն, playing games in a relationship, դեր մը չի հասցնել, հարաբերությունները չի բարել ավեր։ Մի բանը մասն էլ ուզում էի խոսենք այսօր անպայման, հիմա սելֆոնները շատ կարևոր մաս է եղան մեր կենցաղի ու շատ տեսել եմ երբեմն սրճարանում կամ ռեստորանում տեսնում ես երիտասարդ տղա աղջիկ այդ նստած կամ ուղղակի ընկերներ ընկերուիներ փոխանակ իրար հետ խոսեն ամեն մեկը իր սելֆոնով տեքստ անում ինչ որ մեկի հետ խոսում սրա մասին ինչ կասեք որպես մասնակից երկուսն էլ պետք է գնան սելֆոն
Tishpachtutyuna ayn e vor poker pokreru mech k'desnem yes aniga. Dad, give me your cell phone. Gnestin cell phone-ov g'khagan. Pokharak irents angeroch'e het khagalu. Chapavor. Chapavor gortzadzut'yuna cell phone-i, texting-i shat lave mer gyankere g'tyuratsnem ezi amar. Pats chapazantsut'yuna asadzit pes megum het nstil yev երկուք տեքստ անեն, անցյալորը կոմեդի շոյմի մեջ կծուցնեին, որ հարսմը, հարսմը չի կալած, սելֆոնի մեջ է տեքստ գնենք որ, I mean, come on, շատ է, շատ շատ է. Պիտի, կարծեմ պիտի հստակորեն ասվի, որ եթե դեյթի գնում ես մանավանդ, եթե ռոմանտիկ դեյթի։ Հաջիս անջատ է։ Այո, պիտի անջատ է։ Հաջիս, իրարու ասել։ Ընտանիքի անդամները, թող բոլորը իմանան, որ այդ մեկ ժամը, երկու ժամը դու անհասանելի ես հեռախոսով։ Անոր համար, you know, անգելց խոսակցությունը իրարու հետ շատ կարևոր, անգելցորեն, խնդրեմ անջատ է սելֆոնը, ես ակ անջատ եմ տունալ անջատ է։ Այո։ Միասին հատուկ ժամ անցնեն։ Կարծեմ երբեմն կարծեմ երբեմն ավելի հպարտ անում են, որ սելֆոնով ինչ-որ մեկ իրան զանգի այդ պահին և իրենք կարևորություն տալով իրանց անձին խոսում են, որպեսզի դիմացինը լսի, թե իրենք ասենք ինչ բիզնես են անում, ում հետ են հարաբերություններ ունենում։ Ավելի ինքն իրեն ցուցադրելու միջոց է։ Այստեղ ուզեմ ավելցնել բանը, որ անպայման սելֆոնին պատասխանելու չէ։ Հիմա աս նոր արտիական սելֆոներով, iPhone, այո, անթատար ասմադերով, տեքստինգ, և ժամադրության ժամանակ, իրենք ժամադրված են, ժամադրությունը չմորանանք, որ կարող է հիմքը լինել ապագա մի ընտանիքի, և արդեն խարխուլ հիմքերի վրա կառուցված ընտանիքը, ինչպես կարող է կայուն ընտանիք լինել, եթե առաջին ժամադրությունները արդեն սկսեցին տեքստով, ուրիշների հետ խոսելով, երբ որ ժամադրության նպատակը… Այո, ծավալին այն է, որ գարձես թե նոր գենցաղավորության ընդունելի մասը դարձավ, որ ընդունված է, երբ որ մեգում է այդ խոսակցության մեջ ես, պետք է որ այդ սելֆոնը կովը դլա, բացը լա, և երբ որ տեքստ մկա, գնայիս կորանցին և գպատասխանես միև նույն ադեն, արջոք ընդունված է, որ անիգա գենցաղավարության մաս չի գազմեր, դկեղ է, ընդունելի չէ։ Չէ, ինչ կկարձես, հիմա գխոսեին… Հարկանքի բագաս է։ Հիմա գխոսեինք էմիգրանտների մասին, որ մենք բոլորովին այլ պարկերով, այլ սովորություններով մեծացանք, և մենք զավակներ կմեծանանք, անշուշտ թե պետք է Ամերիկայի պայմաններին համապատասխան քայլել, և այն ինչ մեզ սովորեցրին մեր ծնողները, մենք պետք չէ տանք նույն ձևով, որովհետև պայմանները միանգամայն տարբեր են, բայց այս սելֆոնի պարագային, սելֆոնի դեպքում ինչ կմտածեիք շաքելով։ Ես կխորին, որ հարկանքի բագասը իրարու հանդեպ, և քիչ առաջ ինչպես սորսի իրարու պետք է ասվի, որ պետք է անջատենք այս սելֆոնները, չպատասխանենք, պետք է բացադրվի մանավանդ, որուն գրնասսել, որ ներողություն, մամաս մտա հոգե, մեկ այդ մամայիս գրնամ հերացայնել, այդի օքեի է, պացադրել թիմացինին, բայց առանց պացադրելու, էլ էլ մեգումը տելևոն էր, երբ որ մեգումը հետ ես, հարկանքի պակաս է։ Կիչ առաջ լավ գետմը հիշվեցավ, բայց չի գետրոնացանք վրան ձնողներու օրինակը։ Ասի ես միշտ ասած եմ, երբ որ ելույթուն ասած եմ, ձնողները ամենամեծ օրինակներն են, Ամերիկան կմեղատրենք, ամեն ինչ գսենք Ամերիկայի մեղքն է, բայց ձնողներն են ամենամեծ օրինակները, օրինակի համար երբ որ փոքր երեխաները գենաց կխմեն, փոքր երեխաները կսեն, որ ձնողքը խմիչք ու դա, երբ որ պարտիները լա, անշուշտ է, որ խմիչք պիտի խմեն, անշուշտ է, որ գենաց պիտի խմեն, երբ որ թուր սելլան և բաբան ամենուն համար գվջար է, երդասարդներն ա 16-17 տարեկան թուր սելլան ամենուն համար իրենք գվջար են, որդև բաբային ատպես տեսած են, ուշատրություն պետք է ընել ձնողները, լավ օրինակը լալ, գենցաղավարության նկատմամբ, գենցաղավարությունը ձնողները կսորվեցնեն, ամեն է շատ, դու իմ մեջը կսկսի շատ-շատ փոքր դարիք են, շատ փոքր դարիք են, այս ձևով գուտես, անձևով չես ու դեր, պերանը կոց կձամես, երբ որ դեմը գնստի մարդոց հետ, ամենուն ճաշը թողքա,
Հետո գսկսիս ուտել, ասոնք ամբողջ ծնող պետք է սորվեցնեն, փոքր դարիք են։ Բայց երբ որ այսօր հագարակը ծնող ցույց կտան երեխաներուն, ասպես գիտեն երեխաները, ասպես ալ գնեն, երբ որ դեյթինգի ալ երթան։ Պերանդին բաց գծամեն չեն սպասեր, որ իրենց հետ եղողին ճաշը կաշուտով գսկսին ուտել եւ այլն։ Իմ կարծիքով առաջին տպավորությունը չափազանց կարևոր է ժամադրության ժամանակ։ Եվ եթե գնացել եք ճաշի, առաջինը ուտելու ձևն է, եթե գնացել են միասին, ոչ թե, այսինքն նաև ինչ են ուտելու, եւ ուտելու ձևը, եւ երկրորդը հագնվածքը։ Այո, հագուստները արտաքինը։ Արտաքին տեսքը կարող է արտաքին տեսք այդ պահին խաբել, սակայն շատ կարևոր է առաջին տպավորությունը ստեղծելու համար։ Որոշ ավելցն է գներես, որոմ մասը գասում է նաև մաքրությունը, մաքուր ներգայանալ։ Այո։ Առաջին դեյթի մանավանդ։ Այո։ Մեյքափ։ Իրականության մեջ ես ինքս անձամբ շատ մակիաժ օգտագործող մեկը չեմ, բայց ինձ մոտ միշտ բացադրությունը, հավանաբար սխալ է կամ ճիշտ չգիտեմ, բայց բացադրությունը այն է, որ մեկը կարող է լինել ծույլ, այնքան ծույլ է, որ 5 վայրկյան ինքն իրեն քինը չի տրամադրել կանգնելու հայելու առջև եւ ուրեմն մակիաժ ունենալու, մեյքափ ունենալու։ Ինձ համար չափազանց կարեւոր է ներգայանալի։ Մի կարծիքա, որ հորիցս ես լսել եմ, հայրս ասում էր, եթե քինը իրան լավ անամ, ուրեմն հարգում է դիմացի տղամարդուն կամ ընտանիքի անդամին, որի հետ պիտի ժամանակ անցկացնի։ Այսինքն դու ժամանակից տրամադրում ոչ միայն քո համար, այլ դիմացինի համար, որ էսթետիկ հաճույք պատճառես իրեն։ Այո։ Բայց իհարկե երբեմն չափը չանցնելով։ Ու հակնվածքը համեմատական է դարիքին։ Օրինակ 18 տարեկան մեզի պես չի գնար հակվին եւ դեյթի երթալ։ Մինչև այն ադեմ, որ բացշաժը լա, որոշ չապով մեյքափը լա, չապից դուրս չը լա մեյքափը։ Երբեմն երիտասարդ աղջիկներին ես նայում եմ ու շատ զարմանում, որովհետև արդեն իրենք սիրուն են, իրենց երիտասարդությունով սիրուն են։ Նայում ես այդ մազերը, անթատ գույները փոխելը, extension դնել, հանելը, շատ ափսոսում եմ, որովհետև իրենց այդ երիտասարդությունը, թարմությունը կարծես թե սկողում են այդ too much make-up-ով, մազերի ձևը գույնը փոխելով անընդհատ։ Դարիք է, Լուսինե ջան, ամեն մենք ալ իրենց դարիքին ինչ որ նորացեվություններ, ինչ որ բոլորը գնային մեր դարեկիցները, անիկա գնեինք։ Միայն չափազանցությունները ուշադրություն, օրինակ համար line դապադի համար ծնողները շատ-շատ կխոսին։ Գսեմ, line-ին չափը գա։ Քիչ մը լայնը ցեզի պես պիտի չի հակվի, քիչ մը լայնը օքեյ է, բայց շապից դուրս լայնը, որ վրա են գինագոր, ուշադրություն, ռեկրնը ուրիշ բանի մը նշանը լալ։ Այո։ Սա ամեն ինչ moderation, որոշ չապով։ Կուզեի այսօր մի հարցի մասին էլ խոսենք, հիմա social media-ն շատ popular եղավ, Facebook, Twitter, չգիտեմ, Одноклассник եւ այլն, computer-ով գնում են online dating։ Ես էս որ մեր հաղորդումից առաջ ուղղակի research տվեցի computer-ով, այն էլ Google-ով չէ, ավելի քիչ հայտնի search engine-ով 17 միլիոն entry տվեց dating sites կամ dating skills եւ այլն։ Տեր Աստված, այսինքն այդ քաոսում մարդ իսկապես գլուխը կարող է կորցնի։ Կարծեմ, թե մենք հայերս մի քիչ դեռևս հանգիստ կարող ենք լինել, որտեղ մեր զավակները դեռևս հարգում են ծնողի կարծիքը, հետո հայկական միջավայրում են լինում, չգիտեմ ինչքանով այդ վտանգը մեզ սպառնում է, բայց online dating-ը իր վտանգները ունի։ Ինչ կասեք դրա մասին։ Մենք ալ ունենք website, մենք ունենք high singles online համար, որ շատ դժգոհություններ լսած եմ անոր մասին, բայց գկորզած են երդասարտությունը։ Նաև երդասարտության հասունության հետ կապված է, որչապ հասուն է երդասարտը։ Մեկ կոմեն ես անցերքի դեմ, որ online dating-ով շատ լավ ամուսնություններ առած են, շատ լավ զավակներ ունեցած են։ Մյուս կոմեն ալ գտեսնենք տելևիժնի վրա, որ երեխաներ, ասենք թինեյջերներ, online dating-ի միջոցով սխալ մարդոց հետ կապված են, հասունության հետ կապ ունի, մինչև որ իրենք հասունան, ծնողները պետք է
իրենց վրա ուշադրություն դարձեն, բայց երբ որ հասուն են, գիտեն որ աս online date իրենց դունին հասցեն բիդի չի դան առաջին անգամ, դուրս դերմը բիդի հանդիպին, ժողովրդի մեջ Starbucks-ը անակ դերմը բիդի հանդիպին, եւ իրենք կամաց կամաց բիդի որոշեն որ ասած իրապես օրինավոր է, օրինական է կամ ոչ, ու ասենք ավելի շատ խառը date-երի համար, օրինակ հայ աղջիկը օտարազգի տղամարդու հետ հանդիպելուց, կարծեմ թե դրա մասին պիտի արդեն սկսենք խոսել, որովհետև հիմա ավելի շատացան դրանք, շատ մեծ նյութ է արդյոք, այո, հիմա Քարդաշյանների օրինակով սև տղաների հետ հանդիպում, կարծեմ շատացավ հայ աղջիկների համար, հիմա ինչքանով վստահ ենք որ online dating-ով գտած երիտասարդը criminal background չունի օրինակի համար, չէ՞ որ անհանգստանալու տեղի կա տալիս ծնողների համար, ես աղջիկ չունեմ, բայց պատկերացնում եմ աղջիկ ունեմ, ընկերները միայն աղջիկները չէ, դղակներն էլ problem-ի մեջ կինան, զգուշացնենք, պատրաստենք, օրինակ մի article կարդացի վերջերս, ասում է այնպիսի simple questions, այնպիսի բարձ հարցումներ, օրինակ որ հարցնեն տղային, որտեղ ես աշխատում, որտեղ աշխատանքի վայրով կարող ես իսկապես տեղյակ լինել, ի՞նչ ես աշխատում, ծնողները կենթանի են, որտեղ են ապրում, այսինքն հարցը ծնողը պիտի հարցնի, չէ, աղջիկը տղային, ասենք օրինակ, կամ տղան աղջիկան, այսինքն պետք է հետաքրքրվի նախքան այդ տղայի հետ, ոչ գալը դու ես հանդիպել, այսինքն նենց ինֆորմացիա որով կարող ես ենթադրել դիմացինը, ճիշտ ասում քեզ, թե սխալ ասում, Լուսինե ջան, կարևորը առողջ մեծնելն է երեխաները, ասիկա բոլորովին դարբերնի չէ եւ գրնա գրիշ, եւ մենք այս նյութի մասին մի քանի օր խոսել ենք, մի քանի անգամ, շատ շատ կարեւոր է, ինչպես առողջ հոգեպես առողջ գրնաս մեծնել երեխաներդ, որ գարենաս իրենց հետ լավ հաղորդակցություն ունենալ, եւ քեզի ամեն բանը ասեն, ինչպես որ քիչ առաջ ասի, առանց լրտեսության իրենց վրա, առանց interrogation-ի, որ գադենատ interrogation-ը, շատ հարցում հարցնել օրինակ եմ անալ, կարծեմ գենցահավարճա մասկը գազմե, ունին մեծերու մեջ ալգա, շատ հարցում արսել, ով ես, ինչ ես, որտեղ ամսական գարնես, դարիքդ ինչ է, եւ մանավանդ առաջին անգամ են forward, արդեն օդարները մեզի համար գսեն, շատ forward եք գսեն հայերը, շուտով ամեն բան հարցնելը, so ադիգա ուրիշ անգամ ինչպես հասուն մեծնել երեխաները, որ վստահություն ունենանք իրենց միջև, իրենց ընդրություններով միջև, քանի մենք իրենց համար ամեն ընդրությունները ունենք, որոշումները առնենք, հարցափորձենք իրենց ընդրությունները, communication-ի մասին մի փոքր խոսեինք, communication, մանավանդ հիմա երիտասարդները, երիտասարդ նոր սերունդի մասին է խոսքը, այնքան իրենք անընդհատ կամ տեքստ անելով են զբաղված, կամ համբյուտերի առջև են, կամ email-ով են իրար հետ խոսում, որ որևէ լեզվով, լինի անգլերեն թե հայերեն կամ իրենց իմացած որևէ լեզվով, ես գոնե ես զգացել եմ, որ երիտասարդների մոտ պակասել է իրար հետ խոսելու կապ ունենալու կարողությունը, զգալիորեն պակասել է, սոցիալիզանը, լավ հաղորդակցությունը, լավ առողջարարությունը, ես մեծերուն ալ կհարցնեմ երբեմն, իրապես կարևոր բաներու մասին մարդու գինգը խոսիկ, ոչ, ինչ կխոսիկ, well, այսօր մարքետ պիտի հանդիպիմ, թուն մուստեղ պիտի երտաս, ըստիկ առնելու մի մորնա, եւ մարդու գին շատ անգամ միասին ժամանակալ չեն անցներ, որ այդ հաղորդակցություն, նորեն գուկա բզիկներուն օրինակ, ես ընտանիքներ կտեսնեմ, որ մարդու գին հաղորդակցություն չունին իրարու հետ, երեխաներու հետ չունին, երեխաներն էլ իրարու հետ չունին այդ հաղորդակցությունը, ինչ խոսք որ առանց բան չի գա մերդունի մեջ գսեն, ես ավելի խոր մագարտակի վրա, ոչ թե մագերեսային մագարտակ, բայց ես կարծում եմ որ երկու ստեք շատ մեծ աշխատանք, շատ մեծ ջանք պետք է թափել, որովհետև եթե կողմերից մեկը շատ խոսող է, ասեն կարող է հեշտությամբ խոսել, communicate անել, բայց մյուս կողմը ոչ, կամ հակառակը, երբեք չի կարող communication-ը պատահել, ես կգարձեմ որ նորեն աս digital գյանքը որ ունինք հիմա, ամեն բան տեքստինգի դարձավ, նման ընտանիքներ իրարու տեքստինգով communicate կնեն, փոխանակ 5 վարյան չի դևեր, երբ որ հերալցայնը առնես, եւ եթե մորդ փամունի սսելիք բզիկմա,
Gam amusinit pamuni seselik, gam amusine gnoce pamuni seselik. Ar heratsayna yev heratsayna yergu varyan khosek amte textingov miche verchir aret gap paen. Shat shat parz yev hasarak mi ban 20 tareganner irents 40-50 taregan mamanerin pokhanak irenk sharunaken herakhosov khoselu arachin banne linum vor asen Mam, are că sovoresc, vom textanez, vor strânce tot zaină ce lăsăm. Ce nasume strânce tot zaină ce lăsăm, but that's what it takes to. Mam, are că sovoresc, vom textanez. Ես շատ լավ գիտեմ տեքստանը, բայց ես ես շատ տեքստի ասեմ, sorry. Օրինակ, եղբայր ունիմ, որ North Carolina Gabri, նգար գարնեմ, ռոբեյական տեքստ գնեմ իրեն այդ նգարը, գամ փամը գունենամ ասելիկ, ռոբեյական տեքստ գնեմ գսեմ իրեն ասելիկս, նույնիսկ Բեյրութ, Բեյրութալ մարդ ունեմ, անոնց է դալ, ռոբեյական տեքստ կգրգեմ. Բայց տելեֆոնով խոսեցի, նորենք դսեմ չափավոր պետք է, ոչ թե մարդ իրարու հետ կացեր է ճաշի, որ հադուկ ժամ անցն է իրարու հետ, հաղորդակցի իրարու հետ, էլ են տեքստն են կամ սելֆոնի պատասխանեն, նո։ Օրինակ երեք ես Շաքեին իմեյլ արեցի, բայց այսօր բոլոր օրը ես շատ նervային, nervous, նյարդային վիճակի մեջ էի, քանի որ չգիտեի, արդյոք իմեյլը ստացավ Շաքեն։ Քեսի օքեյ գրեցի, չէ՞, որ քեսի օքեյ գրեցի։ Իմեյլը լավ չես տեսնի։ Չէի կարտացել դեռ օքեյա։ Պետք է իմեյլը ստուգես աճը։ Պետք էր պայման զանգահարել, ձայնդ լսեի, որպեսզի իմանայի, որ իրոք Շաքեն գիտի, որ 4:30-ին հանդիպելու է։ Այո, ուրիշ բան մը գավ, այստեղ Շաքեին ասածին ուզեմ ավելցնել, որ որոշ special հադուկ արիտներ, որ այսինքն լավ է, որ սկացումները մեկը verbally արդահայտ է գրեթե տեքստում, մեկումը դարետարցն է, սովորչումը դարձած է հիմա քարտի սովորությունը արդեն գրեթե